Պարոն Թավադյան, իրավաբանների հայկական ասոցիացիան ձեզ առաջադրել է դատավորների գնահատման հանձնաժողովի ոչ դատավոր անդամի թեկնածու։ Կարող եք նշել, թե որն է լինել ձեր առաքելությունը հանձնաժողովում։ Նախ մի քանի սկզբունք կա, որոնք ցանկացած անձ, որը զբաղվում է այս ոլորտում, պետք է հասկանա։ Առաջինը այն է, որ դատական գործընթացը ինքը կոնֆլիկտային ոլորտ է, այսինքն sense tenens երկու կողմ ունենք եւ ցանկացած վճռի պարագայում կողմերից մեկը, եթե ոչ երկուսը դժգոհ են լինելու, այսինքն դատարանը որպես այդպեսին խոցելի դա ոլորտը եւ դատավորի մասնագիտությունը խոցելի մասնագիտություն է, որովհետեւ ինքը միշտ կոնֆլիկտների ամենաթեժ կետում է կանգնած։ Դրա հետ կապված մենք պետք է հասկանանք, որ դատավորը պետք է լինի պաշտպանված։ Սա ամենաառաջին առաքելությունն է եւ երկրորդ ոչ պակաս կարևոր նպատակը որակյալ դատարան ունենալն է, բայց այդ որակյալ դատարան ունենալու ճանապարհին մենք պետք է հասկանանք, թե ինչպես ենք դրան հասնելու։ Արդյոք մենք հասնելու ենք կոպիտ վարչական մեթոդներով, թե աստիճանական զարգացման ուղով։ Բնականաբար ես աստիճանական զարգացման կողմնակիցն եմ եւ մենք պետք է ընդունենք նաեւ, որ դատավարությունը եւ օրենքի մեկնաբանությունը ինչքան էլ այն որ հստակ է, նաև ստեղծագործ որոշակի գործունեությունը եւ պետք է տեղ լինի օրինակ դատարանի մեկնաբանություններին։ Եթե մենք շատ ենք կաղապարում դատավորին, ապա գործին արդյունավետությունը նվազում է, որտեղ ինքը նույն չափանիշով սկսում է ամեն մեկին դիտարկել։ Բացի դրանից մեկ կարևոր հանգամանք էլ պետք է չմոռանալ, որ ցավոք սրտի Հայաստանում հիմա դատարանը, այսպես ասեմ, այնքան էլ հարգված պաշտոն չէ, որովհետև կան մի քանի պատճառներ, առաջինը սոցիալականն է, որովհետև վատ մտայնություն կա, որ դատավորները այդ կոռուպցիոն համակարգի մաս են տոտալ, մյուս վատ վտանգությունը կա, որ իրենց աշխատավարձը վատ միտքն է կամ վատ պատճառը, որ իրենց աշխատավարձը ցածր է, սոցիալական երաշխիքներն են պակաս, այսինքն իմ կարևորագույն իմ միտքը այն է, որ եթե մենք ուժեղացնում ենք դատավորների նկատմամբ հսկողությունը, ինչը շատ ճիշտ է, դրա հետ մեկտեղ մենք նաև պետք է աշխատենք նրանց սոցիալական ընկալման բարեփոխման ուղղությամբ, ինչպես նաև սոցիալական եւ տնտեսական երաշխիքների ամրապնդման ուղղությամբ։ Այս երկուսը իրար հետ պետք է գնան եւ բարեբախտաբար, ինչքան հասկանում եմ, մյուս տարվանից դատավորների աշխատավարձը բարձրացնելու նպատակ կա եւ եթե աշխատավարձը բարձրացվում է եւ սոցիալական երաշխիքներ են տրվում, ապա այո, հսկողությունը պետք է ավելանա, չմոռանալով նաեւ իմ ասածը, որ դատարանի գործունեությունը ստեղծագործ մասնագիտություն է։ Ինչպիսի դեր է ունենալու հանձնաժողովը դատական իշխանության անկախության եւ արդյունավետության բարձրացման գործում։ Ես հուսով եմ, որ հանձնաժողովը իսկապես անաչառ կգտնվի, այսինքն այն անձինք, որոնք ընդգրկվելու են այդ կազմի մեջ, իսկապես անաչառ կլինեն եւ որևէ կապ չեն ունենա որևէ խմբակային շահի հետ։ Բնականաբար գնահատման հանձնաժողովը իրականացնելու է դատավորների գործունեության հերթական արտահերթ գնահատումներ, գնահատման արդյունքներում որոշումներ են կայացվելու համապատասխանության վերաբերյալ կամ դատավորին լրացուցիչ ուսումնառության ուղարկելու վերաբերյալ, կամ էլ եթե ակնհայտ կոպիտ խախտումներ լինեն, բնականաբար հանձնաժողովը դիմելու է արդեն էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողով։ Արդյոք օրենսդրությունը հանձնաժողովին բավարար գործիքակազմ է տալիս նշված գործառույթները կատարելու հետ կապված։ Այս պահին կարծում եմ այո, իհարկե աշխատանքի ընթացքում արդեն պարզ կլինի, թե ինչ լրացուցիչ գործողություններ են անհրաժեշտ, բայց ելի պետք է դուրս գանք այն մտայնությունից, որ վերջի վերջո մենք գործ ունենք մտավոր աշխատանքի հետ, այսինքն շատ կարևոր դեր են ունենալու դատավորների հետ հարցազրույցները, անմիջական շփումները եւ ոչ միայն կարծում եմ մենք չպետք է զուտ մնանք ինչ որ թեստային ստուգումների կամ զուտ ինչ որ գրավոր աշխատանքների ստուգման վրա։ Իհարկե դատավորը չի կարող մեկնաբանել իր որոշումների կամ վճիռների պատճառները, բայց կարծում եմ մասնավոր խոսակամ հանձնաժողովի շրջանակներում խոսակցությունների ընթացքում ինքը կարող է նաև բացահայտել եւ շատ կարեւոր է ստեղծել այդ գործընկերային միջավայրը, էլի, եւ դրա համար այդ գործընկերային միջավայրը ստեղծելու համար պետք է բացառել, էլի, հանձնաժողովի անդամների կողմից որևէ խմբակային շահի կամ խմբերին հետ կապված լինելը։ Դատավորները ինչպես պետք է վերաբերվեն հանձնաժողովի գործունեությանը։ Կարևորագույն սկզբունքը, որ հանձնաժողովին պետքա վերաբերվեն որպես հավասարը հավասարին, այսինքն հանձնաժողովը չպետք է լինի այն մարմինը, որ վերադաս է դատավորի նկատմամբ, դա պետք է բացառել։ Հանձնաժողովը զուտ անձինք են, որոնք հավասար մակարդակի վրա են գտնվում, նույն ենթադրվում է, որ ունեն նույն
մասնագիտական կարողությունները եւ անձնաժողովը զուտ գնահատում է դատավորին ոչ թե վերադասի սկզբունքով, այլ հավասարի սկզբունքով։ Սա ամենակարևորն է։ Դատավորը չպետք է երբեք զգա, որ ինքը որևէ մեկին ենթակա է։ Սա ամենակարևոր սկզբունքն է։ Եթե հանձնաժողովը ձախողեց այս առաքելությունը եւ ստեղծվեց այն թյուր պրակտիկան, որ հանձնաժողովը գերակա է, դա արդեն կարելի է համարել ձախողում։ Ըստ էության նախկինում էլ է դատավորների գնահատում կատարվել, կարող եք ասել, թե հիմնական տարբերությունները որոնք են ապագայում ստեղծող հանձնաժողովի։ Գնահատումները կատարվել են բարձրագույն դատական խորհրդի տրամաբանության շրջանակներում։ Հիմա կարծում եմ ավելի ճիշտ է, որովհետև ավելի ներառական է եւ դատավորների շրջանակում է կատարվում։ Իհարկե դատավորների շրջանակում որովհետև ընդհանուր ժողովն է ընտրում դատավորների, այդտեղ մի հատ խնդիր կա, որը բարեբախտաբար լուծվել է նախագծով կամ փոփոխություններով, այն է, որ եթե մնային միայն դատավորները հանձնող հանձնաժողովի անդամ, դա կարող էր բերել վատ իմաստով կաստայականության, այսինքն միայն դատավորները իրենց ստուգեին եւ ձևավորվել փակ շղթա։ Դրա համար լավ է, որ մեծամասնությունը իհարկե դատավորներ են գնահատող հանձնաժողովի էթիկայի հանձնաժողովի ուսումնական հարցերի հանձնաժողովի, բայց դրա հետ մեկտեղ ապահովել է նաև անկախ անդամների մասնակցությունը, ընդ որում շատ լավ կլինի, որ այդ անկախ անդամները նաև կապ չունենան ինչպես դատական իշխանության, այնպես էլ գործադիր իշխանության եւ օրենսդիր իշխանության հետ, այդ անդամների մասնակցությամբ հնարավորություն է տալիս, հնարավորություն է ընձեռվում հակակշռել եւ հավասարակշռել այդ շահերը, այսինքն ապահովել եւ դատավորների անկախությունը միաժամանակ բացառել դատական համակարգի կաստայավորումը։ Սա չպետք է դիտարկել որպես գործիք, որը այդ անսահմանափակ վեթինգի տրամաբանության շրջանակներում է լինելու։ Սա պետք է դիտարկել գործիք, որը այդ համակարգված վեթինգի, այսինքն տրամաբանության մեջ ելնելու, մենք վեթինգ ասելով իհարկե դա շատ абստրակտ հասկացություն է, որը կոնկրետ երկրում կոնկրետ տրամաբանությամբ պետք է գնա, եթե սա լինի այդ վեթինգ ասացի տակ մենք հասկանում ենք այն գործընթացը, որը բարելավում է դատական համակարգը, սա շատ լավ գործիք է, որը հնարավորություն կտա իսկապես առանց մեծ ցնցումների ունենալ լավ դատական, առնվազն ունենալ լավ դատական համակարգ, բայց միևնույն է, սա միակ գործիքը չէ, կրկնում եմ, որ դրան պետք է հաջորդեն նաև դատավորների սոցիալական երաշխիքների աշխատավարձի ավելացումը, նրանց հանրության մեջ, նրանց սոցիալական դերի եւ սոցիալական ընկալման փոփոխությունը։ Դատավորները այս գործընթացից պետք է վախենան, թե ոչ։ Բացարձակ։ Ես նույնիսկ կրկնեմ, որ դատավորը պետք է հանձնաժողովին ընկալի որպես հավասար։ Ինքը չպետք է ընկալի, ինքն իրեն չպետք է դիտարկի որպես ենթակա հանձնաժողովին, որովհետև դատանի անկախությունը դա ոչ միայն իրավունք է, այլև պարտականություն հենց դատավորի համար։ Դատավորը ինքը պետք է իր մտայնության մեջ անկախ լինի։ Այսինքն բնականաբար ինքը չպետք է վախենա գնահատման ընթացակարգից։ Ես էլ իմ մոտեցմամբ այն կարծիքին եմ, որ իրավագիտությունը չի կարող լինել կաղապարված, այսինքն մենք չենք կարող ունենանք այսինքն որ ընդունելի ֆորմաներ, այն հռոմեական իրավունքը, որ միջնադարում այդ սխոլաստները ընդգրկում էին, իրանք շատ կաղապարված էին հռոմեական իրավունքը նայում, իրանք կոնկրետ դիտակետեր էին գտնում, ասում են կոնկրետ այս դեպքում կոնկրետ այս ձևով պետք է լուծվի, իհարկե իրավունքը այդպես չի, եթե բնականաբար դատան օրինակ որոշում կայացնի, որը ընդհանուր պրակտիկային դեմ է, բայց նույնիսկ կարող է իմ կարծիքով էլ սխալ լինել, բայց ինքը տեղավորվում է այդ թույլատրելի վարքագծի շրջանակներում, բնականաբար իմ կարծիքն այն է, որ դա պետք է դիտարկվի թույլատրելի եւ դա պետք է դիտարկել դատարանի հայեցողության շրջանակներում։